Հանուն հոր և որդվո և հոգվույն սրբո, ամեն։ Սերիներ, մեր փրկիչ աստված, որպես սերը իրական իր անձը խոնարհեցնելով երկնքից մարդ դարձավ մարդկության փրկության համար։ Եվ այս մարդեղության և մարդկության փրկության մասին մի առակով խոսում է մեզ հետ և ասում է, թե Աստծու արքայությունը նման է մի մարդու, որ այգին փորելով, որ արտը փորելով մի գանձ գտավ։ Եվ ապա թաղեց այդ գանձը նույն տեղում և գնաց, վաճառեց իր ունեցվածքը և եկավ ու այդ արտը գնեց, որպեսի այդ գանձը իրենը դառնա։ Ողորմած մեր փրկիչ Տերը, իր մասին է խոսում, ասելով Աստծո արքայությունը նման է մի մարդու, որտև Աստված իսկապես մարդացավ, իր մեջ ունենալով իր արքայությունը իրեն չպահեց և դրա համար մարդ եղավ։ Եվ ում համար, ասում է գանձի համար, որ արդի մեջ գտավ։ Եվ ինչ է այդ գանձը, ով է այդ գանձը, մարդը, որ այս հողեղեն արդի մեջ թաղված է, տեսավ և իր հարստությունը վաճառեց նրա համար։ Մեծ գնով և ով կարող է կշռել և գնահատել Աստծուն, ով կարող է Աստծո սուրբ արյան գինը չափել, ահա թե ինչ մեծ գին հոժարեց Աստված վճարել մարդու համար։ Սակայն այսօր մի խորհուրդ է, որ հիշատակում ենք մենք, մատնության խորհուրդը։ Մարդը խորհեց Աստծուն վաճառել։ Ինչ կտաք ինձ, որպեսի ես մատնեմ նրան ձեզ, ասաց Հուդան, մարդկանց կամայականության, մարդու մտքի անորեն շարժման ընթացքում գնահատվեց Աստված։ Խոստացան արծաթ տալ, արծաթ և այն էլ արծաթ և ոչ ոսկի, այդ էլ շատ համարեցին երևի ավազակին և մատնիչին տալ, որովհետև մեկ գրոշի էլ արժանիչ էր, ում Աստված, ում հրկության համար Աստված իր արյունը չխնայեց, անգին արյունը չխնայեց, այժմ գնահատում է Աստծուն, ասում է, գնահատեցեք դուք, գին ասեք, ինչքան ինձ կտաք, եթե ես նրան քեզ մատնեմ։ Եկեք ավետարանի այս պատմությունը կարդանք։ Երկու օր հետո զատիկ էր և սկսվելու էր բաղարջակերած տոնը։ Ավակ քահանաներն ու օրենքի ուսուցիչները հնար էին փնտրում, թե ինչպես կարողանան նենգությամբ ձերբակալել Հիսուսին և սպանել։ Բայց ասում էին, այս տոնի ժամանակ թող չլինի,
որպեսզի ժողովրդի մեջ խռովություն չծագի։ Մինչ Հիսուս Բեթանիայում բորոդ Սիմոնի տանը սեղանը նստած, եկավ մի կին, որն իր հետ ուներ մի շիշ ազնիվ և թանկարժեք նարդոսի յուղ։ Կոտրելով շիշը, նա յուղը թափեց Հիսուսի գլխին։ Աշակերտներից ոմանք ընդվզեցին և ասացին, ինչու այդպես վատնել այդ անուշահոտ յուղը, կարելի էր այն վաճառել ավելի քան 300 արծաթ դահեկանի և տալ աղքատներին։ Եվ հանդիմանում էին կնոջը։ Հիսուսն ասաց նրանց. «Թողեք, ինչու եք անհանգստացնում նրան, քանի որ նա ինձ մի լավ բան արեց. Աղքատներին միշտ ձեզ հետ ունեք, և երբ ուզենաք, կարող եք բարիք անել նրանց, բայց ինձ միշտ ձեզ հետ չեք ունենա. Այս կինը, ինչ որ կարող էր արեց, սկզբում մոծեց իմ մարմինը, ի նշան իմ թաղման. Լավ իմացեք, աշխարում ուր էլ ավետարանը քարոզվի, մարդիկ պիտի խոսեն նրա արածի մասին և հիշեն նրան»։ Ապա 12 աշակերտներից Հուդա Իսկարիովտացին գնաց ավագ քահանաների մոտ, որպեսզի Հիսուսին մատնի նրանց։ Նրանք լսելով այս շատ ուրախացան և խոստացան դրամ տալ նրան, և Հուդան հարմար առիթ էր սպասում Հիսուսին մատնելու համար։ Ավետարանի այս պատմության մեջ նկարագրվում է այն դեպքը, որ գիտենք, որ շաբաթ օրը մենք կատարեցինք հիշատակ Խազարոսի հարության։ Նկարագրվում է մի դեպք, որ Տեր Հիսուս Քրիստոս նստած էր Բեթանիայում, այն քաղաքում, որտեղ որ Ղազարոսին հարություն էր տվել, նստած էր մի փարիսեցու տանը, բորոդ Սիմոնի տանը, և մի կին եկավ և շշով յուղ ուներ, անուշահոտ յուղ, և այդ շիշը կոտրելով յուղը լցրեց տիրոջ գլխին։ Ըստ ավանդության նա Մարիամն էր, Ղազարոսի քույրը, որ ի շնորհակալություն իր եղբորը հարություն տալու այս բանը կատարեց։ Ինչքան պիտի շնորհակալ լինի մարդը, մի ամբողջ կյանքի չափ, չէ՞։ Ինքն իր եղբոր համար շնորհակալ էր, և հետո աշակերտները տիրոջ գնահատեցին այդ յուղը, ասելով մի 300 դահեկան կլիներ, արդյոք ճիշտ էր այդ յուղի կորուստը, վաճառել ինք տայինք աղքատներին։ Տեսեք, Մարիամը իր եղբոր համար տիրոջը անգամ դա էլ քիչ էր համարում, որ նվիրի։ Ես չգիտեմ, արդյոք եթե այդ ժամանակ այդ 300 դահեկանը մեծ գումար էր համարվում, արդյոք Մարիամ իր մեծ զոհաբերություն չարեց։ Իհարկե արեց, և փոխարենը ինչի արժանացավ, պարսավանքի իր Տեր Հիսուս Քրիստոսի աշակերտների կողմից, որ լավ չարեցիր դու, բայց սա չէ, սա այս պարսավանքի, այս հանդիմանանքի հեղինակը, ղեկավարը Հուդան էր,
ով արծաթասեր էր եւ արծաթասիրության ընչակախծության համար է որ այս հանդիմանանքը ինքն անում էր Արազատներ, մեր եկեղեցու վարդապետները խոսելով մեղքի մասին մեղքը չեն դիտարկում բարոյականության տեսանկյունից, այսինքն առարկները չէ որ դիտարկում են որպես մեղք, այլ նայում են մարդու հոգուն, այն ինչ որ մարդու հոգու ներսում կատարվում է։ Սուրբ Գրիգոր Տաթևացին մեղքի մասին խոսելով ասում է որ մեղքը անփոփոխելի հեռանալն է անփոփոխելի բարուց դեպի փոփոխելի բարիքներ անփոփոխելի աստված է եւ փոփոխելի բարիքները արարածները այսինքն այս խոսքով Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում է թե մեղքը աստծուց հեռանալն է այն ըստ էության հոգևոր process է ինչի օրինակ աստված ցույց տվեց որ բաբելոնի աշտարակաշինությունը այսպես հաջողվի երկու պատճառ կա դրա համար որովհետև այնտեղ կար կրապաշտություն մարդապաշտություն բելի պաշտամունքը Եվ այդ աշտարակում ամենաբարձր տեղում պետք է բնակվեր բելը եւ նրան որպես աստված պիտի պաշտեին։ Եվ երկրորդը, որովհետեւ կարծում են թե ինչքան բարձր է, այնքան էլ պատիվը մեծ է։ Միշտ մենք հասկանում ենք, որ աշխարհագրական դիրքով չէ պայմանավորված պատիվը եւ մենք աստծուն մոտ ենք այնքան ինչքան որ ոչ ոք մոտ չէ աստված պաշտությամբ որովհետեւ մեր սրտի շարժումը եւ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհով այն սուրբ հաղորդությունը որ ամեն կիրակի ճաշակում ենք մեզ մեկ է դարձնում աստծո հետ Եվ կարիք չունենք վերան բարձ կրունկների, որ բարձրանանք, որպեսի աստուն ավել առավել մոտենանք։ Այս իմաստով աստուց հեռանալը հարազատներ այն է, որ եթե մեկը հոժ արի, չարը գործել, այս ընթացքում իր ներսում, կատարվում է մի process, բարուն հակառակ ընթացք։ Եվ սա է ակնարկում Սուրբ Գրիգոր Տաթևացին, ասելով՝ «Դաշրջվելն է, հեռանալն է անփոփոխելի բարուց, որ Աստված է»։ Մարդը խորհեց իր ներսում Աստծուն հակառակվել, որպեսի խախտի Աստծու պատվիրանը։ Նույնպես եւ Հուդան այս պահին արծաթ սիրությունից դրթված հոժարեց մատնել Տիրոջը։ Եվ այս իմաստով հարազատներ մենք որպեսի ապաշխարել կարողանանք չպիտի ապաշխարենք մեր գործած մեղքերի համար, այլ առավել ոչ միայն դրա համար, Սա ուղղակի առարկայական մոտեցում կլինի, այլ ապաշխարությունը պետք է լինի անձի փոփոխության համար, որ չլինի թե ապաշխարության գործողություններից հետո ասենք լավ է, ինչ որ պետք էր արեցի, այլևս պիտի գնամ Աստծո արքայություն։ Ինչի համար, այդ գործերի համար, իհարկե ոչ, գործերը ոչինչ են։ Եթե մարդու սրտում արդարության, սրբության զգացում, ապրում,
դու ինձ ինչ զղջում չկա իր գործած հանցանքների համար։ Ոստ եւ աբաշխարությունը նրա համար չէ, որ արած գործերի փոխարեն բարին գործես, աբաշխարությունը նրա համար է, որպեսզի անձը փոխվի, շրջվի նրա շարժումը դեպի բարին, սիրտը մաքրվի հանցանքից։ Ով կարող է մաքրել մեր սիրտը։ Ես ինչ անեմ, որ երբ սիրտս չարությամբ լցվում է, բարկությամբ, նախանձով, հպարտությամբ, չարցանկություններով, ինչպես մաքրեմ իմ սիրտը։ Մարդկային ջանքն այստեղ անզոր է, եւ եթե այսպես լիներ, ապա Աստծո որդին ինչու իր անձը խաչի վրա զոհեց։ Մենք փրկչի կարիք ունենք, եւ դրա համար աղաչում ենք ապաշխարության խորհրդի ներքո, աղաչում ենք Տիրոջը, որ մեզ մաքրի, մեր սիրտը մաքրի մեղքից, ազատագրվենք հանցանքներից։ Աստված բոլորիս փրկությունն է կամեն։ Չկա մի մարդ աշխարում, որի փրկությունը Աստված չկամենա։ Տեր Իսուս Քրիստոս փրկիչն է ամբողջ աշխարհի։ Միթե չգիտեր Քրիստոս, թե ով է Հուդան կամ ինչ էր անելու ինքը, վստահաբար գիտեր, որովհետև Հովհաննեսի ավետարանում այսպես է գրված. նա կարիք չուներ որևէ մեկի մասին վկայություն ընդունելու, որովհետև իսկապես ճանաչում էր բոլորին։ Ինչու ընտրեց Հուդային Քրիստոս որպես իր աշակերտը, կարծում եք, թե սխալվեց նա։ Աստված երբեք չի սխալվում։ Նա Հուդային ընտրեց, որովհետև Հուդան էլ, ինչպես մենք բոլորս, Աստծո սիրելիներն ենք։ Հուդայի համար էլ, ինչպես եւ նաեւ մեզ բոլորիս համար էլ, Աստված հոժարեց իր անձը զոհել։ Եվ այժմ էլ, հարազատներ, մենք Տեր Իսուս Քրիստոսի մեր կյանքից առավել գնահատում ենք Քրիստոսին։ Բայց ոչ թե, հարազատներ, ոչնչանալ ենք կամենում, այլ առավել եւս Տեր Իսուս Քրիստոսի սուրբ արյամբ կյանք ենք ստանում։ Եվ եթե այն ամենը անգին արյան միջոցով վերացավ իմ միջից, եւ այժմ ուրեմն իմ կյանքն ինձանից չէ, այլ Քրիստոսի սուրբ արյունից է, եւ ուրեմն իմ կյանքը Քրիստոս է, այսուհետ ապրելով քրիստոնեաբար, իմ կյանքը այսուհետ պետք է լինի Աստծո մասին վկայություն, ինչպես որ Դավիթ մարգարեն է ասում. Տեր, եթե իմ շրթունքները բանաս, իմ բերանը քո օրհնությունը կերքի։ Այսպես եւ ապրելով հարազատներ եւ գնահատելով Աստծո սոհը մեզ համար, որ տիեզերքից էլ վեր է, մեր կյանքից էլ վեր է, փառաբանում ենք մեր փրկիչ Տեր Իսուս Քրիստոսին, հոր եւ Սուրբ Հոգու հետ հավիտյանս. Amen.